Բարև, հանրային ռադիոյի եթերում առանց տողատակի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարյանն եմ, խոսել եւ խոսելու ենք խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է հուզեն հասարակությանն։ Այսօր իմ զրուցակիցն է Լիդիան Արմենյան, գերության գործադիր տնօրեն Հայկ Ալոյանը, բարև ձեզ, պարոն Ալոյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Ես եմ շնորհակալ, որ ժամանակ գտաք, գիտեմ, որ հիմա այտենց մոտ 10-15 օր առաջ որ ասել եք 24/7 ռեժիմով եք սկսել աշխատել Ամուլսարում։ Հիմա սկսենք խոսել այդ աշխատանքներից, տեսեք, շուրջ 7 տարի առաջ Ամուլսարի ոսկու հանքի շինարարությունը հարկադիր կասեցվեց։ Հարկադիր կասեցվեց այն իմաստով, որ էկոակտիվիստներ էին այնտեղ բողոքի ակցիաներ իրականացնում, շրջակա 1-2 գյուղի, ոչ բոլորը, ինչ որ մի մասը տեղի բնակիչների բողոքում էին, ասում էին ոսկու հանքի շահագործում, այս կանի, այն կանի, ուր են հիմա այդ մարդիկ։ Օգոստոսից աշխատանքները շինարարական վերսկսվեցին։ Facebook-ում ստատուսներ տեսել եմ, ակցիա անողներ չեմ տեսել, ինչու։ Եթե սկսեցինք 2018 թվականից, ասեմ, որ հետ այդքան չնայելով, բայց ինչ կատարվեց այս ժամանակահատվածում, հա։ Այս ժամանակահատվածում 3 տարի բոլոր բնապահպանական եւ սոցիալական մեր փաստաթղթերը ենթարկվեցին աուդիտի, ուսումնասիրության եւ 2021 թվականի դեկտեմբերին արձանագրվեց, որ Լիդիան Արմենիայի ընկերության շրջակա միջավայրի ազդեցության գնահատականը, բնապահպանական եւ սոցիալական ազդեցության գնահատականը բարձր չափանիշներով են, բաց ոչ մի ինֆորմացիա չունեն եւ քննչական կոմիտեն հայտարարեց, որ քրեական գործը, որ բացվել էր, ավարտվեց։ Այնուհետև եղավ պատերազմ, այնուհետև եղավ նաև կովիդ եւ այլն, ես կարծում եմ, որ այս ժամանակահատվածում ահագին դասեր մենք սովորեցինք, ահագին դասեր համայնքները քաղեցին, հասկանալով, որ այս ծրագիրը կարևոր ծրագիր է եւ եթե մենք տնտեսություն չզարգացնենք, եթե մենք այս ոսկին չհանենք, այն ունենալու ենք խնդիրներ անվտանգության հետ կապված, երկրի տնտեսության հետ կապված։ Ես կարծում եմ, որ հարցին տենց ուղիղ չեմ կարող պատասխանեմ ուր են այսօր ակտիվիստներն ու բնապահպանները։ Մենք հետևում ենք, կան էլի դժգոհողներ, որ ծրագիրը աշխատում է, բայց մենք գնում ենք առաջ, հիմա մենք կոնկրետ անցել ենք փաստաթղթային ձևակերպումներից արդեն գործի, այսինքն իրականացնում ենք մեր բնապահպանական մոնիտորինգը, ուսումնասիրությունները, շինարարությունը համապատասխան բնապահպանական մեր նախագծերի եւ կարծում եմ հետագայում ապացույցը լինելու է արդեն բարձր որակի միջազգային չափանիշների ծրագիրը գործող արդեն։ Տեսեք, 18 թվականից ենք խոսում, բայց հələ մնանք այդտեղ, էլի կգանք իհարկե այսօրվա իրողություններին։ Այն ժամանակ մի այսպիսի տեսակետ կար, որ հակազդեցությունը Ամուլսարի շահագործմանը Լիդիանի պայմաններով, այսինքն այն պայմաններով, ինչի մասին որ դուք խոսում եք, որ դա շրջակա միջավայրի համար անվնաս է, որ ռիսկերը նվազագույն են, այդ հակազդեցությունը կարող ենք անուններ տալ, կարող ենք չտալ իհարկե, կազմակերպված էր, որովհետև այլ ընկերություններ շահագրգռված չէին, որ այդ ստանդարտները ներդրվեն Հայաստանում, որովհետև եթե հանքը աշխատեր այն ձեր ասած ստանդարտներով, դա պիտի դառնար օրինակելու եւ մյուսներին նույնպես պարտադրելու են անցնել այ դրան եւ այդ հակազդեցությունը ինքը կազմակերպված էր ոչ թե որովհետեւ ինչ որ մեկ ուզում էր հանքը ձեր ձեռքից խլել, որ ինքը հանի եւ ինքը կորզի այդ ոսկին, այլ որովհետեւ դա բերելու էր հավելյալ ծախսեր արդեն իր համար։ Այո, անկախ ամեն ինչից արդեն հիմա էլ Լիդիանը դնելու է իր ստանդարտը հանքարդյունաբերության մեջ եւ անկախ թե ընկերությունները կուզեն
թե չեն ուզի, հանքարդյունաբերական ընկերությունների մասին է խոսքը, իրենք ժամանակի ընթացքում պետք է ներդնեն, որ գան այդ ստանդարտներով, այդ չափանիշներով աշխատեն, որտեվ աշխարհը փոխվում է, մոտեցումները փոխվում են եւ մենք դնում ենք կամ իրականացնում ենք մի ծրագիր, որը հետագայում լինելու է օրինակելի ամբողջ հանքարդյունաբերական ոլորտի համար։ Եղել են դեպքեր մենք էլ, բայց չունենք ապացույցներ, դրա համար չեմ կարողանում անուններ տալ ասեկոսների մակարդակին, որ իհարկե այդ չափանիշների պատճառով էլ եւ մեր բաց լինելու պատճառով, քանի որ մեր ինֆորմացիան լիովին թափանցիկ դրած էր մեր վեբկայքում, օգտագործվում էր նաեւ մեզ իդեմ, բայց հիմա արդեն կարծում եմ, որ ընկերությունները պատրաստ են շատերը նաեւ ներդրում անելու եւ այդ չափանիշներին համապատասխան աշխատելու, քանի որ դա տալու է երկարատև աշխատանքի հնարավորություն բոլոր ընկերությունների համար։ Պարոն Ալյան, հաշվի առնելով ամուսարի գտնվելու էր աշխարհագրական դիրքը նկատի ունեմ, երբ մենք ասում ենք ռիսկերը հասցված են նվազագույնի, դա բնականաբար չի նշանակում, որ ռիսկեր ընդհանրապես չկան, չէ՞։ Այո, ռիսկեր ընդհանրապես չկանը մեկնաբանվում է հետևյալ կերպ, թեկուզ 0.1% ռիսկը, որ ամուսարի շահագործումից կամ շահագործմանը կարող է հետևել բնապահպանական աղետ, հաշվի առնելով, որ այնտեղ ջրային հոսքեր կան, շատ է օգտագործվում այդ ենթադրությունը, որ այդտեղից ջրեր են բարձրանում Սևան, ես չգիտեմ ջրեր ինչու են բարձրանում, բայց այնուհանդերձ բարձրանում են Սևան։ Հիմա այդ 0.1-ը հավանականությունը նկատի ունեմ, ռիսկը կառավարելի է, թե չէ։ Կառավարելի է, հարցին ուղիղ պատասխանեմ, բայց նաև բացատրեմ ինչումն է հարցը։ Մենք 2008 թվականից սկսած իրականացնում ենք բնապահպանական ուսումնասիրություններ, դիտարկումներ, ելակետային տվյալների հավաքագրում եւ այլն։ Մենք այդ ռիսկերը բոլոր առանձնացրել ենք բնապահպանական եւ ասում ենք, այս ռիսկը կա, այս ռիսկը կա, այս ռիսկը կա, այս դեպքով պետքա չեզոքացնենք կամ նվազեցնենք։ Այդ ռիսկերը մեր համար այդքան էական չեն, նաեւ հանրության համար էական չեն լսելու տեսանկյունից, ավելի բարդ էր այն վաղտ այն ժամանակներում պայքարելու ռիսկերի դեմ, որոնք հնարած էին, այսինքն ընդհանրապես հնարավոր էլ չէր լինելու, հա։ Ես ուզում եք ես թվարկեմ այդ ռիսկերը, որ ասում են, այնտեղ ապոլո թիթեռ, ոզնաթուփ, մեխակ, իրականում այնտեղ մոլիբդեն է, իրականում այնտեղ ուրանի հանքեր են, ռադիոակտիվ նյութեր են, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Վերջ թելի բան կար։ Դե որ նաև կույտային տարալվացման հարթակից ցիանը կբարձրանա Սևան կլսի։ Այդ մեկը ցիանի տանը։ Դա էր երևի ամենահիմնականը, թե չէ ապոլո թիթեռը, ոզնաթուփ մեխակը, մենք այդ ամեն ինչը ուսումնասիրել էինք ժամանակին եւ գումար էինք ներդրել նրա համար, որ այդ տարածքում շարունակվեին ուսումնասիրությունները, հիմա արդեն ուսումնասիրությունները ավարտվել են եւ կարող ենք այդ մասում աշխատել արդեն, բայց որոշ դեպքերում մենք ներդրում արեցինք, ուսումնասիրեցինք եւ հարցը լուծեցինք, նվազացրեցինք, չեզոքացրեցինք ռիսկը, իսկ հնարած ռիսկների դեմ չենք կարող անգամ պայքարենք, որտեվ դա ուղղակի հանրությանը վախեցնելու համար էր, երկգլխանի երեխաներ, ասենք ցիանը լցվեց Սևան եւ այլն եւ այլն։ Գիտեք, այս ժամանակահատվածում բազմաթիվ տեղի մեր բնակիչներ ուզում են գան տեսնեն ծրագիրը։ Եվ մենք վերջի անգամ հրավիրեցինք Կեչուտ համայնքի բարձր դասարանի երեխաներին գալու տեսնելու, որտեվ իրանք էլ իրանց հերթին, իրանց ծնողներից երևի ինչ որ բաներ էին լսել եւ իրենց հետաքրքրում էր։ Այցը հաջողվեց այնքանով, որ բոլորը ուզում են աշխատել մեր մոտ, այն
որակով, որ մենք իրականացնում ենք մեր գործը իրենց տեղի բնակիչի երեխաներին շատ դուր եկավ։ Եվ ես կարծում եմ հաջողությունը կլինի այն, եւ մենք կավարտենք շինարարությունը ծրագրի եւ նա կաշխատի ու տեղի ժողովուրդը կհամոզվի, որ այն ինչ ընկերությունը խոսք է տվել, նա էլ իրականանալու է, այլ հնարած ռիսկեր չեն լինելու։ Ռիսկերից մեկը, այսինքն վտանգներից մեկը այն էր, որ իրականություն դարձավ 18 թվականին, երբ աշխատանքները դադարեցվեցին, երկու վտանգ կար։ Առաջինը այնտեղ տեխնիկա էր տրված իպահ, այդ տեխնիկան բնականաբար 7 տարվա ընթացքում ինչ-որ բան եղել է այդ տեխնիկայի հետ, այսինքն այդ տեխնիկան կարելի ասել չկա։ Դա ֆինանսական կորուստը, երկրորդ ամենակարևոր կորուստը, որ եղավ, ըստ էության Լիդիանը սնանկացավ։ Այսինքն հիմա այն որ ոնց որ երկրորդ շնչառություն է ստացել, ինչ այսա այդ մասին եք խոսենք ինչի հաշվին, բայց կորուստները մոտավորապես ինչքան է գնահատում 7 տարվա։ Կորցրեցին շատերը։ Legion International ընկերությունը, որը ցուցակված էր Տորոնտոյի արժեթղթերի բորսայում, սնանկացավ, որի բաժնետերերն էին բազմաթիվ հայեր, բազմաթիվ միջազգային ընկերություններ, ինստիտուտներ, Եվրոպական բանկ, համաշխարհային բանկ, նաև միջազգային ինչի՞ չէ քաղաքացիներ եւ այլն եւ այլն։ Դա ռեպուտացիոն տեսանկյունից չեմ կարող գնահատել անգամ ինչքան մեծ կորուստ էր։ Ֆինանսական տեսանկյունից իրականում մենք հնարավորություն ունեցանք պահելու եւ չթողենք որ կորի մեր ունեցած ընդեղի տեղում տեխնիկան, բայց մենք կորցրեցինք Caterpillar-ի մեքենաները, որոնք թվով 18-ն էին ու ընդհանուր գումարը 75 միլիոն, չկարողացանք վճարել, այդ ամբողջ տեխնիկան վերադարձրեցինք եւ հավելյալ գումար տվեցինք, որտեվ տենց էր պայմանավորվածությունը։ Իրականում միջ այսօր հետախուզմանը ներդրվել է $100 միլիոն, այնուհետ շինարարությանը 2016-18-ին ներդրվել է $400 միլիոն, որը պետք էր ավարտվեր այդ վաղտ արդեն, քիչ էր մնացել։ Հիմա մենք հավելյալ ներդնում ենք եւս $250 միլիոն, 150-ը պետական երաշխիքով, շնորհիվ կառավարությանը մենք այսօր կարողացանք մեր բանկերը տվեցին վարկը եւ 100-ն էլ մեր ուժերով ներգրաված գումար է հենց այդ նույն տեխնիկան վերադարձնելու եւ հանքը շահագործելու համար։ Հիմա տեսեք, ընդհանուր առմամբ $750 միլիոն ըստ էության ներդրումային ծրագրի մասին է խոսքը գնում։ Այնտեղ եթե պիտի կարդամ թվերը, ուրեմն հաստատված պաշարները 73 տոննա ոսկի եւ 294 տոննա արծաթ։ Թվում է թե 73 տոննա ոսկին, դե ինչ որ 73 տոննա, որտեղ մենք օրինակ պղնձի արծնահանման ոլորտում դեռ հազարավոր տոննաների մասին է խոսքը գնում, 73 տոննա ոսկու համար արժեր թաթախվել, այսքան թիվ թվաբանության մեջ։ 73 տոննա ոսկին այսօր ուղիղ գումարով մոտավորապես 8.4 միլիարդ $։ Բացի դրանից 73 տոննա ոսկին դա առաջի փուլն է։ Մենք ունենք նաև պաշարներ, որոնք տեղական հաշվարկով կարող են դիտարկվել որպես ռեզերվ արդեն, իսկ միջազգայինով որպես ռեսուրս։ Այսինքն դեռ ուսումնասիրելու կարիք կա։ Եվ մենք կարծում ենք, որ դեռ այս փուլում մոտակա 25 տարվա ընթացքում մենք կարողանանք արդյունաբերել 150 տոննա ոսկի, ոչ 73 տոննա ոսկի։ Նաև կան հանքավայրը ունի տեղամասեր, որոնք նաև Արշակը, Հյուսիսային Էրատոն, Օրոնտեսը, որոնց ուսումնասիրության դեպքում մենք կարծում ենք, որ կարող է ծրագրի տևողությունը լինել մինչև 40 տարի։ Այսինքն
մենք խոսում ենք համաշխարհային մասշտաբով մեծ ոսկու հանքավայրի մասին եւ արծաթի եւ ուսումնասիրություններ կիրականացնենք 2026-27 թվականին պաշարները ընդլայնելու համար։ Եվ դա ուզում եմ ասեմ ճիշտ է 73 տոննա է առաջի փուլը, բայց դրանով մենք չենք սահմանափակվելու։ Տեսեք, հաստատված պաշարների հիման վրա, եթե չեմ սխալվում, փետրվարին էկոնոմիկայի նախարարը հայտարարեց, թե եթե հանքարդյունաբերությունը, այսինքն արդյունահանումը սկսվի, դա կավելացնի Հայաստանի ներքին համախառն արդյունքը, եթե չեմ սխալվում, 1 կամ 1.1%-ով, իսկ տարեկան մուտքերը պետական բյուջե կկազմեն շուրջ 100 միլիոն եւ ավել դոլար։ Բայց այստեղ կարևոր բայց կա։ Փետրվարին ոսկու համաշխարհային գները ու հիմա այսօր ոսկու համաշխարհային գները դրանք երկու տարբեր բաներ են։ Ինչքան տարբեր բաներ են։ Այս թվերի վրա, որոնց մասին ես նոր խոսեցի, ինչքանով են տարբերություն տալու։ Իրականում ու ինչի՞ է ընդհանրապես ոսկու թանկացումը համաշխարհային շուկայում ինչի՞ է կապված։ Առաջի հարցին պատասխանեմ, որ այո, մենք ուսումնասիրությունները եւ մեր տնտեսական հաշվարկները արել ենք 2020 վերջին արել ենք 23 թվականին, երբ որ ոսկու գինը մոտ 1800-2000 դոլար էր։ Այսօր ոսկու գինը 4000 եւ ավելի բարձր է։ Դրա համար իհարկե տնտեսական թվերը մի քիչ ահագին տարբերվելու են։ Սա դրական նորություն է։ Ինչի է տատանվում, իհարկե ինքը ոսկին ուղիղ կապ ունի դոլարի արժեքի հետ, ուղիղ կապ ունի տարբեր աշխարհում իրադարձությունների հետ եւ միջև այսօր անկեղծ ասած դա էլ ոչ մեկ չի կարող ճիշտ գուշակի արդյոք կբարձրանա վերև գինը թե քիչնի ներքև։ Սա կապված է բազմաթիվ գործոններից, աշխարհաքաղաքական գործոնները իհարկե առաջնային։ Այսքանը ես կարծում եմ, որ ճիշտ է, էկոնոմիկայի նախարարը ասեց թվերը, իրականում 1% ազդեցություն է ունենալու հնայի վրա։ Եվ այսօրվա մեր նախատեսած հարկերը ավելանում են, քանի որ ոսկու գինը ավելանալու է։ Հիմա տեսեք, 17-18 թվականից ինչի ես ամենայն դեպս հետևում եմ Լիդիանի գործունեությանը, Լիդիանը միշտ պարբերաբար ասում էր, որ իր ամենակարևոր առանձնահատկություններից մեկը դա սոցիալական ծրագրերն են, որ իրականացնում են ընկերությունը։ 2017-18 թվականին նույն ջերմուկ համայնքին բավական մեծ գումար էր հատկացված, որը հետո ճիշտ է արկախվեց, ինչ պատճառները չեմ հիշում։ Բայց երբ ես կարդում էի ծրագիրը, նորից կա այդ կետը, ընդ որում բավական խոշոր գումարի մասին է խոսքը, 7 միլիոն ամերիկյան դոլար, ընդ որում, բայց 3 համայնքի Վայք, Ջերմուկ եւ Սիսիան, եթե չեմ սխալվում, ճիշտ է։ Այդ 7 միլիոնը ես ուզում եմ տրամաբանությունը հասկանամ։ Տալիս եք, ասում եք, տղեկ մի անգամից չծախսեք, թե ինչ որ տալիս եք, ասում եք, այս բաների համար եմ տվել։ Հա, շատ ճիշտ եք, մեր համար հենց առաջի օրվանից 2007 թվականից սկսած առաջի իմ սոցիալական ծրագիրն եմ արել Գորհայք համայնքում, այնուհետև մոտավորապես 4.5 միլիոն դոլար ծախսել ենք Գորհայք, Սարավան, Գնդեվազ, Ջերմուկ համայնքներում տարբեր սոցիալական ծրագրերի, ենթակառուցվածքների, դպրոցների, մանկապարտեզների եւ այլն գիտական օջախների, կառույցների վերանորոգման, հիմնովին կառուցման, ջրագծեր եւ այլն, բայց նաեւ տվել ենք վարձ տարեկան հողի վարձակալություն 3 համայնքներին, որը մոտավորապես կազմում է տարեկան ու ինքը 1 միլիոն դոլար, անգամ երբ որ մենք չենք աշխատել, նորից վճարել ենք այդ գումարը։ Հիմա մենք պայմանավորվել ենք, որ սոցիալական ներդրումներ ենք իրականացնելու ուղիղ 3 համայնքներում, դրանք են Ջերմուկը, Սիսիանը եւ Վայքը,
$7 միլիոն ընդհանուր գումարը գնալու է իրենց տարեկան համայնքի զարգացման ծրագրերին աջակցություն։ Այսինքն կոնկրետ կա նաև ցանկ, որտեղ համայնքը իրավունք չունի այդ գումարը ծախսելու, կա նպաստելու համայնքի զարգացմանը, համայնքը ունի 5 տարվա զարգացման ծրագիր եւ 7 միլիոնը դա տարեկան գումար է լինելու, այդ իսկ պատճառով կարծում ենք, որ ինքը ուղիղ մեծ դրական ազդեցություն է ունենալու համայնքների տնտեսական աճի վրա։ Որպեսզի հասկանանք ծավալի իմաստով եմ ասում, տեսեք դուք, ես ավելի ճիշտ ասացի, որ հաստատված պաշարները այսքան են 73 տոննա ոսկի, 200 դեռ արդեն չեմ հիշում քանի տոննա արծաթ, եթե գնում ենք այդ տրամաբանությամբ, որ այսքանը պետք է արցնավի, դա քանի տարվա ծրագիր է։ Ես այտենց ուզում եմ հասկանալ 12 տարվա, 12 տարի մեր համայնքները այնտեղ տարեկան 7 միլիոն առնվազն դոլար գումար են ստանալու, թե այո։ Դա 84 միլիոն դոլար է։ Եթե եղավ եւս 12 տարի, որ մենք նախատեսում ենք եւ վստահ ենք, որ լինելու է, եղավ 168 միլիոն։ Հիմա այդ փիլիսոփայության մեջ տեսեք Ամուլսար, Լիդիան Արմենյան, որի Միչալյուց Հոբելյանն էր վերջերս, շնորհավորում եմ դրա հետ կապված։ Շնորհակալություն։ Կան մի շարք էլի նոր համայնքներ, որտեղ ուզում են հանքեր բացեն, բայց այդ համայնքներում բավական ակտիվ դիմադրություն կա, որոշ դեպքերում անասելի արդարացված բողոք կա այնտեղ, որ անլսելի։ Հիմա եւ շատերը կան, որ պնդում են, թե չի կարելի պետությանը նստացնել այդ հանքային հակարդյունաբերության ասեղի վրա, որովհետեւ դա շատ վտանգավոր խաղ է, շատ ռիսկային խաղ է եւ հանքարդյունաբերության մեր հանքարդյունաբերության պատմությունը բազմիցս դա ապացուցել է։ Կարող ենք տեսնել իմ Հալավերդիում ինչ է կատարվում այդ իմաստով, այսինքն սոցիալական սարսափելի վիճակ է, որովհետեւ լեռնահարստացիչ չի աշխատում այս պահին։ Այլ աշխատանք գրեթե չկա քաղաքում։ Հաշվի կարող ենք առնել նաև միջազգային գների վայրեվերումները, հա, նույն Զանգեզուրի պղնձամոլիբդենի գործարանը, ասենք մի 10-12 տարի առաջ լրջագույն խնդիրների առաջ կանգնեց, որտեղ պղնձի համաշխարհային գները սուրալով իջան, հասան չգիտեմ ուր։ Հիմա հանքարդյունաբերությունը երկրի տնտեսության որ հատվածում պետք է լինի, լոկոմոտիվ պիտի լինի, թե մեջտեղի վագոններից։ Ես կարծում եմ, որ ինքը պետք է լոկոմոտիվ լինի։ Իմ մոտեցումը հանքարդյունաբերության, երկրաբանահետախուզության, ընդհանրապես երկրաբանությանը մոտեցումը մի քիչ այլ է։ Ես կարծում եմ, որ երկիրը տնտեսապես ուժեղանալու համար պետք է օգտագործի իր եղած բոլոր բնական պաշարները, նաև ոսկին, արծաթը, պղինձը, մոլիբդենը, այսօր գները լավն են եւ պետք է արագ կազմակերպել այդ մետաղների արդյունահանումը, քանի որ դա կնպաստի տնտեսության զարգացմանը եւ ամրացմանը, անվտանգության տեսանկյունից նաև հետագայում արդեն եթե գների տատանում լինի, եթե հանքարդյունաբերությունը ունենա ել ավելի մեծ ալտերնատիվ, կարա պետությունը մտածի դրա մասին։ Բայց այսօր դուք գիտեք, որ վերականգնվող էներգետիկան, նոր մեքենաշինությունը, հիմա մենք նայում ենք ձեր ստուդիայում, հիմնականը ամբողջը մետաղներից է եւ հանքարդյունաբերությունը, որ չլիներ, այս ստուդիան չէր լինի, հա։ Միգուցե լավ է այդ կլիներ։ Կարող ենք տենց նայենք, բայց այդ վաղ մենք էլ չէինք լինի, որտեվ մեր հարևանները երևի ուրիշ ձև են մտածում։ Մենք տնտեսապես մրցակցության մեջ ենք եւ ինչքան ուժեղ լինենք, այնքան ուժեղել, այնքան կարողանալու ենք պաշտպանենք մեզ ինքներս։ Եվ ես կարծում եմ, որ հանքարդյունաբերությունը եւ հանքահետախուզությունը հիմա պետք է լինի, ներգրավել նոր
ներդրողներին եւ չվախենալ, որ անել գործը լավ որակով, ինչ նախնդիր է եղել, հա, մենք ունենք Սովետ միությունից մնացած հանքավայրեր կամ ծրագրեր ձեր նշած Ալավերդին, ես էլ 2 օր առաջ Վրաստանից որ գալիս էի, տեսա զավոդը տենց կիսա կառույց մնացել է, քանդած եւ այլն, մտածում եմ, ասում լավ, գոնե էս երկաթը հավաքեք ինչ-որ միտեղ ձուլարաններում բանում օգտագործեք, մաքրեք այս տարածքը չերևա։ Սա պետքա լինի մեր հենց չսկսած ծրագրի մեջ, որ ոնց ես դու փակելու ծրագիրը։ Ինչպես կներեք, էլի չեմ ընդհատում, ուղղակի իլերում են, էլի, որտեղ մենք այդ հանքերի կոնսերվացիայի կուլտուրան չունենք։ Այո, մենք անգամ հանքարդյունաբերության կուլտուրան չունենք այսօր։ Դրա համար մենք ուզում ենք Լիդիանը եղել է հանք հետախուզման համար առաջի կուլտուրան, այնուհետև զարգացման եւ շինարարության տեսանկյունից նոր կուլտուրա է ներդնել։ Մենք ակնկալում ենք, որ նաեւ հանք արդյունաբերության դեպքում, հանքի կոնկրետ էֆեկտիվ շահագործման դեպքում մենք ունենալու ենք նոր կուլտուրա, որը մեր գործընկերները կարող են մեզնից վերցնել։ Այնուհետև եւ նաեւ ծրագրի փակման կուլտուրա, որտեղ մենք միջև այսօր չունենք մի ծրագիր, որը պատշաճ կերպով փակվել է եւ կարող ենք ցույց տանք որպես օրինակ, ասենք նայեք, արել են, շահույթը ստացել են, գործը ավարտել են, փակել են, ռեկուլտիվացիան արել են, ոչ մեկին վնաս չեն տվել։ Դեռ այդ օրինակը չկա, հենց այդ օրինակը լինի, ինձ թվում է ամեն ինչ շատ ավելի լավ կլինի, բայց դա տարիների գործ է, այդ իսկ պատճառով պետք է որ պետությունը հիմա արդեն զբաղվի փակման ծրագրերով եւ հենց փակման ծրագրերը լինեն անբաժանելի մաս հանքի շահագործման ծրագրի հետ միասին։ Մտածեք, օրինակ ես վերջերս ինձ հրավիրել էին Կապան ավելի ճիշտ Քաջարան, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի այդ Պոչամբարի այդ ցույց էին տալիս այդ ռեկուլտիվացիան ինչպես է իրականացվում ու մեզ խոստացան որ մի քանի տարի հետո այն հատվածը որը մենք տեսնում էինք այդ բային, ասին այստեղ խիտ անտառ է լինելու։ Այսինքն ըստ էության այդ շարժը արդեն սկսել է, որովհետև ես հիշում եմ խորհրդային տարիներին այդ հատվածով անցնել չէր լինում, շնչել հնարավոր չէր Պոչամբարի հոտից։ Այո, Զանգեզուրը այդ մասն է սկսել։ Մենք մեր երկրաբանահետախուզական աշխատանքների ընթացքում արված բոլոր պլաշատկեքը եւ տարածքները, որը հետագայում հասկացանք, որ չենք օգտագործելու, մենք էլ այդ ռեկուլտիվացիա արեցինք այդ տարածքները, հիմա չենք կարողանում տարբերենք եւ հիշել թե որտեղ է, իրականում չի երևում էլ։ Եթե պատշաճ ռեկուլտիվացիա է անում ժամանակի ընթացքում բանը կանաչը արդեն գույնը ստանում է բնական կանաչի եւ վերջ։ Բայց վերադառնանք այն մի հարցին, տեսեք, ես էլի եմ ասում, հիմա որտեղից այդ մետաղորսիչը ծնգում է, որ մեկը հայտնվում է, ծլում ասում եք այստեղ հանք անենք։ Դա նորմալ երևույթ է ինքը իրենով։ Չէ, իհարկե նորմալ չի։ Ասեմ ձեզ, որ այսօր ուսումնասիրություն ենթարկված լիցենզիաների ենթադրում եմ 1000-ից մեկը եթե հանք դառնա, դա լավ է։ Բայց ես կարծում եմ արդեն աշխարհում այնքան են հանքավայրեր հայտնաբերվել, որ հիմա 10000-ից մեկը նոր կարող է դառնալ հանքավայր։ Սա իրականում այսինքն միայն քչփորելով չի պետք է հաշվարկել։ Այո, ինքը տենց չի որ գան ասեն, հա, կարող է ցանկություն ունենան ուսումնասիրելու տարածքը, դա ժամանակն է, դա ինվեստիցիա է, ռիսկ է, որի ներդրողները գնում են, բայց վերջում հանքավայր դառնալու համար 10-12 տարի անցնում է, մոտավորապես մեծ ներդրումներ են իրականացվում, նաև անկեղծ ասեմ, բախտի հարց կա, բախտդ կբերի կլինի, չէ։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնեմ այսօր իմ զրուցակիցն էր Լիդիան Արմենիա ընկերության գործադիր տնօրեն Հայկ Ալոյանը, ես Լևոն Սարդարյանն եմ, կհանդիպենք արդեն վաղը, նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։